Hingvarkjan heti kısımı. Hingvarkjan, amsat. Բարձրացես իշխանությունը խոստանում է թափանցիկ ու հաշվետվողական աշխատանք ինչ ունենք այսօր սա է մեդիակենտրոնը սա է մեդիակենտրոնի քննարկման այսօրվա թեման Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի գործադիր տնօրեն Սոնա Այվազյանի եւ Հեսեգյան քաղաքացիական ասամբլեայի եւ Վանաձորի գրասենյակի ղեկավար իրավապաշտպան Արթուր Սաքունցի հետ քննարկմանը մասնակցելու հրավեր էր ուղարկվել նաեւ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր Արթուր Հովանիսյանին հրավերը մի 5-6 օր առաջ էի ուղարկել, վերջերս անհրաժեշտ չհամարեց արձագանքել։ Ամեն դեպքում շնորհակալ եմ հարգելի բանախոսներին մեր հրավերին արձագանքելու համար 2018-ին իշխանության գալով վարչապետ նույնիսկ հանրություն վերցրեցին ապահովել հանրային կառավարման համակարգի առավելագույն թափանցիկություն եւ հաշվետվողականություն։ Այս սկզբունքները ինձ թույլ եմ տալիս ասել, խախտվում են, ընդ որում խախտումները համակարգված անգամ ինստիտուցիոնալ բնույթ ունեն, ապա ոչ թափանցիկ եւ ոչ հաշվետու աշխատանքը անգամ կանոնակարգվում է օրենքներով։ Կոնկրետ օրինակներին կանդրադառնանք քննարկման ընթացքում, նախ պիտի խնդրեմ հարգելի բանախոսներ ձեր գնահատականը, որքանով է ձեր կարծիքով կառավարող ուժի աշխատանքը հաշվետվողական, Տիկին Նայվազյան, թերևս դեզից կսենք, համեցեք։ Շնորհակալություն։ Մենք հենց վերջերս ուսումնասիրություն էինք իրականացնում, հասկանալու, թե որքանով են հանրային մասնակցության հարթակները, մեխանիզմները գործում, եւ մեր ուսումնասիրության արդյունքները շուտով կներկայացնենք, սակայն ընդհանուր առմամբ կարող եմ ասել, որ պատկերը այդքան հուսադրող չէ։ Առհասարակ հասարակության մասնակցությունը 4 հիմնական, ոնց որ մակարդակ ունի, հա, առաջինը դա տեղեկատվության մատչելիությունն է, ընդ որում եւ հարցումների հիման վրա եւ պրոակտիվ մատչելիության ապահովումն է, հաջորդը խորհրդակցությունները, քննարկումները, այդպես հարցումները քաղաքացիների շրջանում, որի հիման վրա պետք է ընդունվեն որոշումները, երրորդը դա ավելի ինստիտուցիոնալացված հարթակներն են, ավելի այդպես պլանավորված քննարկումները, ավելի կանոնավոր քննարկումները եւ մասնակցությունը ու ներդրումը քաղաքացիների մասնագետների, եւ չորրորդը դա ավելի ակտիվ ներգրավվածությունը, երբ որ համատեղ ինչ-որ գործողություններ են իրականացում կամ այդպես պայմանագրերի հիման վրա կամ հուշագրերի վրա համատեղ աշխատանք է իրականացում։ Եթե մենք նայենք այս 4 մակարդակներով, յուրաքանչյուր միգուցե կան ինչ-որ դրվագներ, որ դրական կարելի է գնահատել, բայց ընդհանուր առմամբ եւ նաեւ խոսելով տարբեր քաղաքացիական հասարակության դերակատարների հետ, մենք հասկանում ենք, որ մեր մոտ ոչ միայն առաջընթաց տեղի չի ունենում, բայց կարող եմ ասել, որ հաշվի առնելով հատկապես ակնկալիքները, որոնք որ ձևավորվել են հեղափոխությունից հետո եւ այդ համեմատության մեջ գնահատելով, բավականին վատ է իրավիճակը, եւ ես ենթադրում եմ, թույլ եմ տալիս ինձ ենթադրել, որ ապագայում Հայաստանի վերաբերյալ ժողովրդավարական ցուցանիշները, ժողովրդավարության գնահատման ցուցանիշները որոշակի հետընթաց ենթադրաբար պետք է արձանագրեն։ Դա կարող է հենց առաջին տարում չլինի, որովհետև ժամանակ է, որպես կանոն խլում այդ ուսումնասիրությունները, ամփոփումները եւ պատկերը ավելի հասկանալի է դառնում 2-3 տարի հետո թերևս, բայց այն, որ արձանագրվում է այդ հետընթացը, վկայում են, եւ դուք էլ ձեր խոսքում ասացիք, եւ մեր գործընկերներ տարբեր հասարակական կազմակերպություններ, լրագրողները բոլորը արձանագրում են այդ հետընթացը։ Եվ եթե մենք նաև դիտարկենք, որ հաշվետվողականությունը դա եւ մասնակցությունը դրանք ըստ էության լավ կառավարման բաղադրիչներ են, այսինքն դրանք մի քանի բաղադրիչներ են, նուսները, այդ թափանցիկություն եւս, ընդհանրապես ներառական կառավարումը, կոնսենսուսային կառավարում, արդյունավետություն եւ այլն, ընդհանուր առմամբ այդ լավ կառավարման բաղադրիչների առումով առհասարակ առանձնապես առաջընթաց չկա։ Ես չեմ ուզում ասեմ, որ ամբողջությամբ է վատ, որովհետեւ առանձին դրվագային process-ներ գնում են, բայց երբ որ մենք փորձում ենք այդ ընդհանրապես ամբողջականության մեջ գնահատել եւ այդ բաղադրիչներով գնահատել, հա, թե որքանով են մեր մոտ ավելի հաշվետու, ավելի պատասխանատու, ավելի այդպես թափանցիկ, ակնհայտորեն այնտեղ մենք բավականին հեռու ենք
ակնկալիքները բավարարել եւ կարող եմ ասել վստահաբար, որ իսկապես որոշ առումներով հետընթաց է արձանագրը։ Եվ մի բան էլ ասեմ, որ սա նաև հեղափոխությունից հետո ձևավորված ակնկալիքների ըստերության երևի կարելի ասել տապալում էր, որովհետև ընդհանրապես հեղափոխությունը ինչի մասին է, հա, ինչ էր հեղափոխության ուզածը, ըստերության ազատվել անպատասխանատու կամ թալանող, հա, պաշտոնյաներից, անվարտավան պաշտոնյաներից ընդրակեղծարարության դեմ էր, առհասարակ երկիրը սխալ զարգացման ուղով տանելու դեմ էր, եւ վատ կառավարման, այսինքն հիմա, այն ինչ որ մենք հիմա ունենք, մենք ունենք բոլոր այդ բաղադրիչները, որի դեմ ժողովուրդը դուրս էր եկել եւ որի դեմ պայքարում էր, եւ եթե մի բաղադրիչով ավել, մի բաղադրիչով մի քիչ ավելի պակաս, երևի այս պահի դրությամբ քիչ թե շատ ընդրակեղծարարությունն է, որ դեռևս այդպես չի հասնում, հա, կամ միգուցե թալանը, հա, դեռևս չի հասնում, ասենք, նախկինի մակարդակի, ես հուսով եմ, որ երբեք չի հասնի, բայց ամեն դեպքում մի քանի բաղադրիչներով, նույն անվարտավան պաշտոնյաների բաղադրիչներ, ես կարող եմ ասել, մենք հասել ենք արդեն նախկինի մակարդակին եւ այդ առումով բավականին լուրջ է իրավիճակը։ Այսքան ավելի։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։ Գիտեք, այդ հաշվետվողականության եւ թափանցիկության այդ չափանիշները ընդհանրապես կարող ենք կիրառել միայն ու միայն այն դեպքում, երբ որ կա պատասխանատվություն վերսած պարտավորությունների կատարման առումով, հա, այսինքն այստեղ խոսքը պետք է գնա վարքագծի, եթե ընդհանուր ուրեմն հասկացությունը կիրառենք, բարեվարքության համապատասխան ուրեմն վարքագծի հիման վրա, հա, կարող է լինել հաշվետվողականություն եւ թափանցիկություն, ինչի մասին, վերսած պարտավորությունների մասին։ Շատ տեղին է իհարկե հիշեցվում, որ հեղափոխության ամենամեծ ակնկալիքը հենց այդ պարտավորությունների կատարման համապատասխան վարքագծին է վերաբերվում։ Այսինքն մենք ակնկալում ենք, որ նոր ձևավորված իշխանությունը, որը հենց այդ ակնկալիքների հիման վրա է ձևավորում, ստանալու թե 2018 թվականի դեկտեմբերին, եւ թե 2021 թվականի ապահով, ուրեմն խորհրդարանական մտություններում ըստ էության մեծամասնության աջակցությունը ընտրողների հենց այդ ակնկալիքներն են։ Հիմա եւ պարզ է, որ եթե նույնիսկ թվերով վերցնենք հեղափոխությունից հետո դեկտեմբերի համատած թվերը հունիսին այս տարվա, ապա ակնկալիքների այդ, այսինքն կարող ենք նույնիսկ գնահատել, որ ձայների այդ ակնհայտ նվազումը պայմանավորված է հենց ակնկալիքներով, որտեղ մնացած են գործոնները, բացեմ ձեզ ասում, որևէ ազդեցություն կամ էական ազդեցություն չունեցան, շատ դժվար է եկել չափել, բայց այնուամենայնիվ։ Հիմա կարող են օրինակներ բերել, ասենք օրինակ հակակոռուպցիոն կոմիտեի անձնակազմի ընտրության հետ կապված քաղաքացիական հասարակության մասնակցությունը բավական արդյունավետ է եղել եւ նկատում եմ մասնակցային է եղել եւ հաշվետվողականություն այդքանով մասնակցության հաշվին երաշխավորված է եղել։ Կարող եմ բերել, ասենք թե նույն ոստիկանության բարեկապահական ծառայության աշխատակիցների ընտրության ժամանակ քաղաքացիական ներգրավածի նկատի ընտրության առումով ակնհայտ է եղել, ասենք քաղաքացիական հասարակության ինստիտուտների մասնակցությունը էպիզոդիկ, ինչպես ոնան նշեց, էպիզոդիկ առանձին բնագավառներում ակնհայտ է, բայց որպես համակարգ ես նո բազմաթիվ օրինակներ դերեմ, օրինակ՝ համար օրերս մենք քննարկում ենք դատա իրավական բարեփոխումների ռազմավարությունը, որով նախատեսված է, որ անցումային արդարադատության կարևոր գործիքներից մեկը դա փաստահավաք հանձնաժողովը պետք է արդեն ձևավորված լիներ 2020 թվականի առաջին եռամսյակում, որևէ բացատրություն, որևէ հաշվետվողականություն, թե ինչու չի այդ հանձնառությունը, պարտավորությունը կատարել կառավարության կողմից չկա։ Կամ մյուս օրինակը մարդու իրավունքների հետ կապված, որին մենք անդրադարձանք եւ արդեն քննարկումների մեջ ենք, արդեն կատարված սխալը ուղղելու համար, հա՞,
դա ուղղակի ցուցանիշ է։ Խոշտանգումներ ձեզ մնալու բացարձակի իրավունքի հետ կապված հազանգերով քննության գործառույթի, հա, հանձնումը հատուկ քնչական ծառայությունի ծրագիրի համար ազգային անվտանգության ծառայության մասին այդ օրենքի փոփոխության քվեարկությունը բացարձակ եղել է ոչ ապտանցիկ, բացարձակ եղել է ոչ մասնակցային։ Հիմա ասում եմ, մի հիմա քարը քսես 10 խելքով, խելքով պետք է հիմա հանեն, հա, այդ քարը ջրից։ Հիմա դա կոնկրետ օրինակ է, կամ բարևակության հետ կապված, ինչ նշանակում նույն ազգային ժողովի նախագահի հետ կապակցված անձանց հաղթելը, հա, կամ պետական գնումների մեկպես ակտիվ մասնակցություն, դա մասին մենք անդրադարձենք։ Եթե ստեղ խնդիրը ոչ թե այն, որ անդրադարձենք, այլ խնդիրը թե ինչպեսին է վերաբերմունքը բացարձակապես ոչ հաշվետու, հա, ոչ պատասխանատու մոտեցում հանրության կողմից ահազանգային, այսինքն դուս է գալիս, որ կամ հաջորդը շարունակեմ թվարկեմ, անվտանգային խնդիրներ ունենք, բավական լուրջ անվտանգային խնդիրներ, դրա մի բնագավառը դա զինված ուժերի վերականգնումն է, բացարձակապես հանրությունը իրազեկված չի, որևէ հաշվետվություն չի ներկայացում, թե ինչպիսի մենք այս պատերազմից հետո ինչպիսի մենք զինված ուժեր ենք ունենալու։ Մենք չենք ասում ինչ որ տեղեկություններ մանրամասնության կապված, բայց տեսլականը հայցական կասիկայի ժողովուրդ մենք կատարում բարեփոխումներ, որի արդյունքում ունենալու ենք, օրինակ այսպիսի զինված ուժեր, որտեղ մարդու իրավունքները, զինծառայողների իրավունքները պաշտպանված են լինելու այսինչ մեխանիզմներով, որոնք ընդհանրապես պետական կամ ռազմական գաղտնիքի հետ առնչություն չունեն, կամ ենթադրենք գործընթացներին մասնակցություն, մենք միայն ընդհանուր տեղեկություններ ենք իմանում, երբ որ հարցումներ ենք ուղարկում նույն անվտանգության խորհրդին կամ պաշտպանության նախարարությանը կամ բան, ընդհանրապես որպես կանոն ասում, դա գաղտնի պրոցես է, կներեք, գաղտնի պրոցես կարող է լինել, ենթադրենք օպերատիվ պլանների, չգիտեմ ինչ ինչա, բայց հանրությանը հաշվետու չլինել այն ինստիտուտի բարեփոխման կամ վերականգնման առիթ հարցերում, որը առաջնային ուշադրության կենտրոնում է, հա, պատշաճ իրազեկում չտալ անվտանգային խնդիրների լուծման առումով իրականացվող գործընթացը, ես ավելի ուշադրությունը վերաբերում չեմ, որովհետև ակտուալ է, չէ՞ դարձել, որ ակնհայտ է դարձել ազգային անվտանգության, այսինքն պետական մարմինների օրինակի բարեփոխումների հետ կապված, բարեվարկության հետ կապված, մենք բացարձակապես չենք տեսնում այն գործողությունները, ես նկատում եմ, որի մեջ մտնում է եւ ոչ միայն անելիքների առումով, այլ նաեւ հաշվետվողականության առումով, որը կստեղծի մտնոլորտ։ Շատ կարևոր է այդ ակնկալիքները, այդ ակնկալիքները ոչ ես ներողություն եմ խնդրում, պարզապես իշխող ուժը, վարչապետը, նրա թիմը քննադատություններին արձագանքում են այսպես, մեզ կառավարելու մանդատ տվել է ընտրությանը մասնակցած քաղաքացիների մեծամասնությունը, հետևաբար ունենք լեգիտիմ մանդատ վարվելու այնպես, ինչպես վարվում է։ Գիտեք, եկեք սենց դա հենց խոսում է, ավելի ճիշտ վկայում է, որ մեծամասնությունը եւ սպահին իշխանությունը առանցին այդ ներկայացուցիչների, գիտեք, նույնիսկ խնդիրն ինչ որ առանցին ներկայացուցիչների նման արտահայտություններ են անում, այդ խնդիրն է, որ նման արտահայտությունները պատշաճ, հա, չեն զսպվում եւ դրա վերաբերյալ նույնիսկ դիքորոշումը չի ներկայացվում, այսինքն դա վկայում է նախ կողմից պետք է զսպեն, պարզապես գիտեք, շատ պարզ, եթե առանցին ինչ-որ դեպուտատ կամ նախարար կամ պաշտոնատար անց նման բանի ասում, որ ենթադրենք մենք ունենք լեգիտիմություն, փոխպատիալ լեգիտիմություն, ապա հստակ պետք է ասի, որ լեգիտիմությունը դա անհրաժեշտ է, բայց բավարար չէ, այդ լեգիտիմությունը ամրապնդող, լեգիտիմությունից բխող տրամաբանական վարկագիծը դա հաշվետու ենթադրենք գործելակերպն է, եւ որի բացակայության պարագայում այդ լեգիտիմությունը շատ արագ կվերանա, այսինքն մեկընդմիշտ լեգիտիմություն մեկը միշտ տալված չէ։ Այո, շատ կարևոր է, որ ընտրությունը ազատ եւ արդար է, շատ կարևոր է, որ ընտրական կերպ չեն դինում, չնայած տարբեր շահատներին եւ այլն, բայց դա միայն պատասխանատվության ինստիտուտի ամրագրումն է, որը ենթադրում է հաշվետու գործողությունը, հանրային կարծիքը հաշվի առնել, առաջարկությունները հաշվի առնել, մենք մասնակցում ենք այս տարբերությունների, բայց մենք չենք տեսնում, որ այդ քննարկումների արդյունքում ներկայացող առաջարկությունների վերաբերյալ ենթադրենք մոտեցումները կամ որոշումները, որ կայացնեն, հա, եւ գիտեք ինչն է այդ արդյունքը, տարբեր մակարդակի բաներ կան, հարցեր կան,
հանգուցային կամ համակարգային խնդիրների դեպքում որոշումների կայացման հետ կապված կարծիքները հաշվի չեն առնում, սահմանագրում են։ Ավելին նաև դրանց վերաբերյալ հաշվետվություն չի ներկայացում, հիմնավորում չի ներկայացում։ Հիշում եք, չէ՞, հեղափոխության ծանոթացումից հետո, երբ որ կադրային նշանակումների վերաբերյալ մենք բարձրացնում ենք, առնվազն գոնե վարչապետը փորձում է հիմնավորել, որ ասենք թե ընդհանրեն Կոսիպյանի նշանակում պայմանավորված է նրանով, որ նա կոռուպցիոն սխեմաների մեջ ներգրաված չի։ Երբ որ հանեն ձեր հարց տալիս ենք Սյունիքի մարզպետ Հունան Պողոսյանի նշանակման հետ կապված, բա այս դեպքում ո՞րն է, արդեն անվտանգային կողնի՞ն է։ Գիտեք, չէ, խնդիրը կար արձագանք, չէ՞, վերջին հաշվում։ Այդ արձագանքը կամ թողնված է միայն մեկ անձի վրա, որտեղ մենք չենք տեսնում այլ անձերի կողմից, կամ եթե թողնված այլ անձերի վրա, այնպիսի ուրեմն վարքագից են դրսերում, որը շատ հիշեցնում է արդեն վաղուց մերժված վարքագծին։ Եվ այստեղ այո, մտահոգությունը կայանում է նրանում, որ պատասխանատվությունը պարտավորությունների, եւ կներեք մի բան ասեմ, այստեղ ասում եմ, որ անթա հեղափոխության հիշատակում է, հեղափոխության ակնկալիքն է, դա ինչ-որ շատ բան չէ, ան իրականանալի չէ, բանի հետ չէ կապված, դա պարզապես տարական, հա, պատասխանատվություն եւ հաշվետվողականության, հա, մասին է խոսքը, սա նվազագույնն է, որ պետք է ապահովի, սա ոչ թե ցանկալին է, այլ անհրաժեշտն է, ես ուզում եմ ամրագրենք, եւ այս անհրաժեշտ մակարդակը չապահովեց, մենք գիտեք այն էներգետիկան, այն ակնկալիքները, որ կար, իհարկե հիմա շատերը ասում են, գիտեք ոնց, ամի քիչ ավելի եկեք իրատեսական ունենք եւ այլն, ես իրատեսական եմ ինառումով առնվազն, որ պատասխանատվությունը պետք է լինի, պետք է բացատրությունը լինի, հարցերից ոչ թե խուսափել, որ ասել թե հա ինչ այն եղբայրը ընդհանրենք ինչա իրավունք չունի ասֆալտը ընդհանրեն գործով զբաղվել, բայց կներեք, այդ նույն եղբայրները նախկինում էլ էին զբաղվում, դա ամենին չի համապատասխանում բարեվարքության, թափանցիկ գործը, ընդհանրապես կոռուպցիայի վարքագիծը, երբ որ դառնում է կամ չի զսպում, այս մասին ախոստը չէ, վերջա վարչապետը երբ որ ասում էր, որ եթե ասենք ինքը ներգրաված լինի կոռուպցիայի մեջ, այստեղ հրապարակում եւ այլն, դա պետք է վերաբերվի բոլորին, երբ որ մնացածը այդ վարքագծի նորմին չեն համապատասխանում, դա խնդիրը ուղղվում է հենց իրեն, այսինքն զսպեկ թիմի անդամներին տեղափոխվելու բարեվարքության այն շրջանակի մեջ, որի համար մանդատ եք ստացել, ոչ թե մանդատը ստացել են ամենաթողության կամ ոնց ուզենալու մեջ, հասկանում եք ի՞նչ մասին ախոսքը, եւ այստեղ չի վերաբերվում նաեւ առանձին բարեխիշ Պաշտոնյանի կամ առանձին դրվագներին, որի մասին հիշատակում ենք, այլ վերաբերվում է ընդհանրապես համընդհանուր վարքագծի մասին, որը չի պահպանվում։ Հասկանալի, Տիկին Այվազյան, դուք նկատեցիք, որ նախկինում աջակերտիկներ էին արվում, իշխանությունը թափանցիկ չէր աշխատում, հաշվետվողական չէր եւ տեղի ունեցավ 2018-ը։ Նախկինում այն, որ իշխանությունները հաշվետու չէին, հիմնավորում էինք նրանով, որ քանի որ ընտրությունները կերտվում են, այսինքն քաղաքացիների հասարակության կարծիքը որևէ ձևով չէր ազդում ընտրությունների արդյունքի վրա, դրանով էինք պայմանավորվում, հիմա ինչու է իշխանությունը վարվում նույն կերպ, ինչպես նախկիններն էին, այն դեպքում, երբ ինչպես դուք եք նկատում, ընտրակերտիկների մասշտաբները անհամեմատ փոքրացել են։ Այս պայմանը կտրակերտիկների զուտ կերտիկների, հա, արդյունքներ կերտելու վերաբերել որևէ վկայություն չունենք, դրա համար ես դրա մասին չեմ կարող խոսել, բայց իհարկե վարչական ռեսուրսի չարաշահումների բազմաթիվ դեպքեր են առկա եղել, բոլոր հնարավոր մեթոդներով վարչական ռեսուրսը ըստ էության չարաշահվել է, պարզապես ոչ շատ այդպես գլոբալ է եղել, հա, եւ կարծես թե համակարգված չի եղել, շատ ավելի սպոնտան է եղել, բայց որ դրվագներ եղել են, դա ակնհայտ է։ Եվ չգիտեմ դա որքանով է կառավարվում, չեմ կարող ասել, թե որքանով են օրինակ նկատողություն ստանում այն անձին, որոնց վերաբերյալ նմանատիպ դրվագները վերհանվում են, ես դրա մասին չեմ կարող ասել, երևի դրան կարելի է պարզապես հետամուտներ տեսնել, ասոք այդ նույն անձը կրկին ապագայում ներառվում է, այսինքն հետագա ընտրությունում կրկին կարող է նմանատիպ գործողություններ անել,
նրանք այդ առումով մենք չենք կարող ասել, որ ընտրությունները կեղծվել են եւ իսկապես ազատ արդար կամ մարդկանց կամ արտահայտում եղել է եւ ազատ եղել է կամ արտահայտումը եւ առնվազն քվեարկության օրը վերահսկողություն ձայների նկատմամբ չի եղել, ինչը տարբերվում է նախկինից։ Իհարկե մեզ ընտրությունների որակը դեռևս չի բավարարում եւ հեռու է բավարարելուց առնվազն թեկուս այդպես վարչական ռեսուրսի չարաշահման վերումով, բայց այնուամենայնիվ ընտրությունը տեղի է ունեցել, դառնում է լեգիտիմություն առկա է։ Ինչու են իրենք իրենք ես նկատի ունեի, ինչու հասարակության քաղաքացիների կարծիքը հաշվի չի առնվում, իմ այսինքն չի կարևորվում այնքան, որ իշխանությունը հաշվետվողական լինի, ի՞նչն է փոխվել։ Ես կարծում եմ առհասարակ մարդիկ շատ ես ինչ որ ասում եմ, չեմ ուզում ընդհանրացնել, որտեղ իսկապես կան պաշտոնյաներ, որոնց հետ մենք կարողանում ենք աշխատել, որոնք լսվող են, պատասխանատու են եւ հաշվետու են, բայց այն ինչ որ ասում ավելի ընդհանուր է եւ ընդհանուր տպավորություն է եւ բավականին տարածված է, դրա համար անուններ չեմ պատրաստվում այսօր տալ, բայց ամեն դեպքում կուզենայի, որ այդ առանձնացումը ֆիքսվեր, որ մենք չենք ասում դա բոլորին է վերաբերում։ Ինչու են իրենք այդպես պահում, այդպես հարցադրումը չի արեցիք, կարծում եմ, որ իրենք պարզապես չեն, շատ կարճ միտք ունեն եւ նեղ միտք ունեն ու չեն հասկանում եւ նաեւ չեն հասկանում հարային ծառայությունը ինչ է։ Այսինքն նրանք հայտնվել են պաշտոններում, ցավոք սրտի մեր հարության մեջ դեռևս անկալվում է, որ եթե դու պաշտոնի ես հայտնվում, դու պետքա փորձես հնարավոր բոլոր լծակները օգտագործես, բայց այն, որ դու պետք է հաշվետու լինես հարության առաջ, քաղաքացիների առաջ, դու պետք է խելոք համես գլուխը կախ քո գործը անես եւ կրես այդ բերը իրականում, այդ ծանր բերը, որը որ հատկապես այսօրվա մեր օրհասական վիճակում ճակատագրական այս օրերը ու ամիսները ու տարիները միգուցե որ ապրում ենք, այս իրավիճակում առավել եւս կարեւորվում է այդ համեստ ու նվիրված աշխատանքը, ինչը մենք ցավոք չենք նկատում։ Մասնավորապես ազգային ժողովի պարագանդը շատ ավելի ակնհայտ է, որովհետեւ մի կողմից միգուցե նրանք ավելի այդպես հանրության աչքի առաջ են, հա, իրենց նիստերով եւ այլն, եւ նաեւ այնտեղ հստակ գործում է կոլեկտիվ, կարող եմ ասել, անպատասխանատվություն, այսինքն որովհետեւ անհատապես նրանք պատասխանատվություն չեն կրում կոնկրետ ինչ որ գործի համար եւ պատասխանատվությունը որպես կանոն կիսվում է, ինչպես պատասխանատվությունը ամենս էլ անպատասխանատվությունը ըստ էության կոլեկտիվ է եւ այդ կոլեկտիվիզմի հետերում ըստ էության թաքնվում են շատ պաշտոնյաներ եւ իրենք ուղղակի ակնհայտորեն չեն գիտակցում իրենց դերը, իրենց նպատակ առհասարակ իրենք ինչու են այնտեղ գտնվում, նրանք իրենց դերը տեսնում են ընդդիմության հետ լեզվակռիվների մեջ կամ ինչ որ անթադ հակառակվելու մեջ, այնպիսի տպավորություն է եւ նույն բանը ընդդիմությանն էլ է վերաբերում ըստ էության մեջ չափով ես չեմ ուզում այդպես հատուկ առանձնացնել, նրանք մենք ընտրություններից հետո էլ ենք ասել, խորհրդանական ընտրություններից հետո էլ ենք ասել, որ այդ ընտրությունների ըստ էության այն տոկոսները, որոնք որ հավաքվել են երկու հիմնական կողմերի, հա, կողմից, երկու հիմնական քաղաքական թիմերի կողմից, հա, նախկիններ ներկան են, ըստ էության դրանք հիմնականում հակառակ կողմին դեմ տված ձայներ են եւ ոչ թե տվյալ ուժին կողմ, այսինքն նրանցից ոչ մեկը երբեւե չէր հավաքի նույնքան տոկոս, եթե նրանք իրար հետ չմրցակցեին, այս պարզապես կար այդ անջատումը, բաժանելը գծերը քաղաքացիների մեջ, որոնք հասկանալով որ հիմնական պայքարը գնալու է երկու մեծ խմբերի միջև, նրանք գնացին եւ տվեցին հակնյուսին դեմ եւ այնպիսի տպավորություն է, որ այս ուժերը նրանք ընկալում են իրենց դերակատարումը ոչ թե քաղաքացիների առաջ պատասխանատվություն ստանձնելով եւ երկրին ծառայելով, այլ իրար դեմ հանդես գալով, իրենք իրենց առաքելությունն են դրան տեսնում, այսինքն այնտեղ կան մարդիկ հստակորեն, որոնք իրենց տեղում չեն և իրենք առհասարակ չգիտեն ինչ է այդ ծառայությունը, ինչ է նշանակում, իրենցից ինչ է ակնկալվում որպես կոնկրետ ազգային ժողովի պատգամավոր։ Ես հիմա թիրախավորեցի ազգային ժողովի պատգամավորների, իհարկե նմանատիպ մարդիկ կան նաև
գործադիրում, բայց գործադիրում ավելի դժվար է թաքնվել կոլեկտիվի ետևում, այնտեղ ամեն մեկը երևի իր պատասխանատվությունը ունի, շատ բաներ մեզ տեսանելի չեն նաև, բայց ազգային ժողովի համար միանշանակորեն դա կարելի է պնդել եւ հաշվի առնելով որ նրանք ուղիղ ներկայացուցիչներ են քաղաքացիների տարբերություն գործադիրի, որը որ միջնորդավորված է, հա, եկել պաշտոնի, նրանք շատ ավելի պատասխանատու պետք է լինեն, և շատ ավելի հասանելի պետք է լինեն քաղաքացիների համար, և արձանգանք են այն կարիքներին, որոնք որ այսօր պետությունը, որի առաջ այսօր պետությունը կանգնած է։ Ես չգիտեմ, ունեմ բացատրություն, բացի այն, որ նրանք պարզապես կարճումիտ ու նեղմիտ ու այդպես օպորտունիստներ են, ավանտյուրիստներ են որոշ դեպքերում, և չգիտեմ, նույնիսկ ինչ ասեմ, որքանով մենք կարող ենք ակնկալել վարքագծային փոփոխություն, եթե գոնե լիներ այդ դիտակցումը քաղաքական ուժերի կողմից, առնվազն քաղաքական ուժերի կողմից կարող էր ընդունվել այդ որոշումը, որ օրինակ հերիքա ամբյոնից լեզվակրի բանեք, հերիքա, չգիտեմ, շոուներ անեք, բայց այսպիսի խնդիրների պարագայում մենք հսկական առաքելությունն են իրականում քաղաքական ուժերը։ Իրենք երկուսն էլ ընտրվել են, այո, ազատ ընտրություններով, եւ այդ պատասխանատվությունը պետք է ստանձնեն, իսկ առաքելությունը շատ մեծ է, ակնկալիքները շատ-շատ մեծ են այսօրվա իշխանությունից եւ դիմադիր եւ ընդդիմադիր։ Բայց այդ ընկալումը ցավոք սրտի իսկապես չի զգացվում, նրանք իրար համար շոու են պարզապես անում եւ ոչ թե քաղաքացիների ծառայում։ Շնորհակալություն համեցեք բանսեք։ Դեսեք դենից։ Եկեք, քանի որ խոսքը գնաց վարչական ռեսուրսների չարաշահման մասին։ Ակնհայտ է, որ ի տարբերություն մինչև 2018 թվականին ընտրությունները, ես չեմ անդրադառնում 2018 թվականի դեկտեմբերի ընտրությունը, որը դա իրատեսակ իրավիճակն է, բայց 2021 թվականի այս տարվա ախտահեր պարլամենտական ընտրությունները, այն էլ պատերազմից հետո, այն էլ կորոնավիրուսի հետևանքների հետ կապված խնդիրների առկայության դեպքում, ակնհայտ է, որ ընտրության արդյունքները նախորդ որոշված չեն, այն ինչ որ միշտ արվում է, հիշում եք, մինչև ընտրությունները արդեն իսկ քաղաքական, այսպես կոչված բաշխվածություն ազգային ժողովը մեծամասամբ որոշվում էր, և որի հիման վրա նաև կարգավորում էր վարքագիծը, ով ինչքան կարա, որտեղ կարա ձայնակնկալի, ընտրակաշարքներ բաժանի կամ լծակներ օգտագործի եւ այլն եւ այլն, եւ թողնում էր ինչ որտեղ լյուխտեր, ասենք թե մի անգամ գցենք նույն երկը կամ հատի, հա, հիշում եք էպիզոդիկ ինչ որ քաղաքական Պարոստակ, խնդրես ներողություն եմ խնդրում եմ կատելու համար, խնդիրը այն կոնտեքստում է, որ եթե նախկինում պարզ էր, ինչու քաղաքացիների կարծիքը հաշվի չի առնվում, ինչն է պատճառը, որ հիմա հաշվի չի առնվում, այո, ես նա վարչական ռեսուրսների չարաշահման պատկերը, գիտեք որտեղ, տեսեք հիմա ինչն է, մենք ինչքանով որ հստակ չենք, եթե հստակ չենք ներկայացնում պատկերը, ապա ինձ ասում է 14-ը խառնում է իրար, որը նաև մանիպուլյացիաների տեղ է թողում, մենք պետք է կարողանանք տարանջատել, ինչը կա, ինչը չկա, չէ՞ վերջնասում, ես սրա մասին եմ ասում, վարչական, խոսքը վերաբերում է վարչական ռեսուրսների չարաշահման ծավալներին կամ նրանց ազդեցությանը իրադարձությունների վրա, և այս առումով, եթե վարչական ռեսուրսների օգտագործման մասին խոսում ենք, ապա ես պետք է ասեմ, եթե եք օգտագործվեր, պարզել, որ այսօրվա կառավարող ուժը այնպես կուզենար, որպեսզի ազգային ժողովում այսօրվա հանձինս այդ ընդդիմության չհայտնվեին, ինչ չէ խանգարում իրենց վարչական ռեսուրսներով, բայց չի եղել այդ ազդեցությունը, ոչ թե չեն կարող ասել, կա շատ կարողանային, նույնը նաև տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում, չէ՞ վերջնասում, բացառությամբ ասենք առանցին բացառություններ, որ միշտ են եղել, ասենք օրինակ հիմա Գյումրին, չէ, այդ ինչն է խանգարել, որ վարչական ռեսուրսներ այնպես օգտագործել, որ համենտեղ համատարած ընդհանեն ԿՊ-ն հաղթի, ոչինչ չէ, բայց հաստա, որ տեղական ինքնակառավարման մակարդակում այն երևույթը, երբ որ կենտրոնական իշխանությունը ասենք թե մի կուսակցությանն էր, և 70-80%-ով ենթադրենք բոլոր համայնքների ղեկավարները հենց այդ կուսակցությունից էին, դպրոցների տնօրինները հենց այդ կուսակցությունից էին, հիմա չկա այդ գործընթացը, չկա այդ պատկերը, այսինքն այստեղ վարչական ռեսուրսի ձևավորման նույնիսկ այդ գործընթացը չկա, այս սա փաստ է, բայց, արդեն հաջորդ հարցին,
որը վերաբերում է այդ դրսևորումներին։ Խնդիրը կայանում է նրանում, որ եթե չձևավորվեն մեխանիզմներ հաշվետու և թափանցիկ կառավարման, եթե չձևավորվեն մեխանիզմներ պատասխանատվության վերաբերյալ, հա, այսինքն երբ որ վարկ բարեվարկությունը չի համապատասխանում հաշվետու և թափանցիկ կառավարման, եթե դրա համար անհրաժեշտ մեխանիզմ չկա, օրինակ բաց օրինակ բերեմ, մինչև հիմա ամենապրիմիտիվ օրինակն եմ բերում, ազգային ժողովը, էթիկայի հանձնաժողովը չի ձևավորված, ինքը բոլոր հարցերը չի, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին է գնալու։ Սոնայի նշած եւ մեր տեսած այդ ամեն ինչը, դա պետք է քննարկվի, դրա վերաբերյալ որոշումը պետք է կայացնի ոչ թե Ալեն Սիմոնյանը կամ փոխոսնակը, այլ հանձնաժողովը, հասկանալի է, չէ՞ որ ասենք թե անձը, թեկուզ ազգային ժողովի նախագահի մանդատով որոշում կայացնելու նման բնույթի հարցերում համապատասխանում է պատգամավորի վարքագիծը կանոնակարգին կամ նորմերին, թե ոչ, դա միասնի որոշման խնդիրը չի։ Միշտ այդ էթիկայի հանձնաժողով չի ձևավորվում։ Ես սա այդ մեխանիզմի բացակայության դեպքում, ես ձեզ վստահեցնում եմ, որ այ առանձին, որ հիմա մենք թիրախավորում ենք ազգային ժողովի ինչի՞ մա, որտեղ դա է թիվ մեկ քաղաքական, առանձին այդ պատգամավորների վարքագից կշարունակական կլինի, և այդ անպատժելիությունը, անպատասխանատվությունը կարող է ուտի, հա, խժռի ամբողջ համակարգը, սրա մասին է խոսքը, բայց մյուս կողմից ունենք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, ես ձեզ վստահեցնում եմ, որ ջանքեր ես չեմ տեսնում, թեկուզ խոսակցության, հա, վերբալ մակարդակով, քաղաքական ուժերի կողմից կարևորվելու և հետ պատասխանատու թիվ մեկ ուժը կառավարող ուսակցությունն է։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի նշանակությունը, ազդեցությունը կարևորելու, աջակցելու առումով ստեղծել են մի հատ մի ճիշտ է գործիքակազմը բոլորին այլ է, քան բացասիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովի։ Ակնհայտ է, չէ՞, որ առաջընթաց կա, բայց բավարար է արդյոք դա, երբ ջանքեր գործադրում են զարգացնելու նրա կարողությունները, հնարավորությունները, կամ հղում կատարում են ընդհանրին, որ մենք ունենք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, և այստեղ պետք է աշխատացնենք, որպեսզի այդ անպատասխանատու վարքագծի դրսևորումները, հա, կանխվեն կամ գնահատական տրվեն, դրա հիման վրա որոշում ներկայացվեն, չէ՞, չկա այս բանը, վարքագիծը, չկա այս մոտեցումը։ Ուզում եմ ասել, որ այո, այդ չարաշահումների, անբարևարտ պահվածքի կանխման համար ոչ թե պետք է մենք հույսը դնենք առանձին պաշտոնատար անձանց, վարչապետ, ազգային ժողովի նախագահ կամ բան, այլ կառույցների վրա, որոնք ստեղծված են և պետք է ստեղծվեն, ստեղծվածները պետք է հեզո, և եթե սա չլինի, այո, միանշանակ կդառնա համակարգային բնույթ անպատժելիությունը, որի մասին մենք արդեն ահազանգում ենք։ Անպատժելիությունը ոչ միայն պետական գնումների հետ կապված բասարին, մի անձից կողմի, մի անձից գնումների տոկոսը, եթե այսքան մեծանում է, կամ ընդառնենք հարցերը բարձրացնում, ասենք թե հրապարակումները և այլն, ու տալիս են նման անպատասխանատու, ուրեմն, մեկնաբանություններ, որտեղ է այդ մարմինը, որը դրանց վերաբերյալ պետք է, ուրեմն, տագնահատականը և ուղի, իհարկե կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, շահագրգիռել, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը արդյունավետ լինի, կասկածում եմ ես, որտեղ էթիկայի հանձնաժողովը, որ գոնե իրանց մեծամասնության կողմից գոնե կարող է ստեղծվել, կամ գոնե իմ համոզմամբ գոնե այդ հարցում կարող է լինել համաձայնություն ամենատարբեր քաղաքական ուժերի կողմից, որտեղ այնտեղ պետք է լինի բազմակուսակցական ներկայացվածություն և տագնահատական, արվում է այդ ուղղությամբ քայլ, չէ, և այդ առումով, երբ որ չի ստեղծվում այդ մեխանիզմները, ապա խոսակցությունը տեղափոխում է այն, կներեք, ասիական շուկայի մակարդակի, հա, կամ փողոցային մակարդակի, որ իրականապես ենք լինում, բայց միաժամանակ այդ ջանքեր չեն տեսնում այդ մակարդակից հրաժարվելու, այդ ջանքերի ցուցանիշը նորից են պետք, մեխանիզմներն են, ինստիտուտներն են, դրանց նշանակությունը, դերը կարևորելն է, դե ոչ միայն խոսքով, այլ նաև վերաբերմունքով ի վերջո, չէ՞, վերջնաշով։ Ուզում եմ ասել, որ մենք շատ հետաքրքիր չակերտավոր ասած իրավիճակում ենք, երբ որ կա ինչ-որ մեծ առումով, ասենք թե տարբերվող արմատական տարբերվող իրավիճակներ, բայց դրսևորումները և դրանց կանխարգելման, նկատում եմ անբարևարտ դրսևորումները, անպատասխանատու դրսևորումները, երբ որ մնում են անպատասխան մեխանիզմների ոչ արդյունավետ կիրառման պատճառով կամ մեխանիզմի չստեղծման պատճառով, այստեղ մտահոգություն սրա մեջ է, սրանում է կան, որտեղ
դուք ինչու՞ չեք հաշվետվություն տալիս ընդհանուր ռազմավարական գործողությունների չիրականացնելու վերաբերյալ։ ՀԿՑ-ն չպետք է լուծարվի, տեսեք, սկզբից դատաիրավական բարեփոխումներ նախատեսված էր, որ ՀԿՑ-ն չպետք է լուծարվի։ Այդ ոչ որոշեցի, որ պետք է լուծարվի։ Ընդհանուր։ Մենք որևիցե մեկը ստացանք, որևիցե բացատրություն, որևիցե մեկնաբանություն, չէ, ավտոմատ փոխվեց, ոնց փոխվեց, ինչու փոխվեց, սա ես կոնկրետ օրինակներ եմ բերում, ցույց տա, բայց տեսեք, հակակրթության կոմիտեն շատ կարևոր է, չէ՞ մասնագիտացված կարգ, ես օրինակ եմ բերում, բայց տեսեք, դրա հետ զուգահեռ, երբ որ մի հատ բաց թողում չասեմ, այլ նման անհամապատասխան վերաբերում է լինում, դիսոնանս է առաջացնում։ Եվ չես հասկանում, վերջին հաշվով չեն հասկանում, որ իրապես ամեն ինչում պետք է լինեն հաշվետվողական, ամեն ինչում պետք է լինեն թափանցիկ և պատասխանատու։ Եվ կարողանան կարևորին առաջնային խնդիրը, որի մասին ես անդադար հիշատակում եմ, անվտանգային ապահովման, և պատշաճ իրազեկումը, տեսեք, իրազեկումը հաշվետվողականության գործիքներից մեկն է։ Այս կորոնավիրուսի կանխարգելման հետ կապված ամենատարբեր ուրեմն գործիքներ ամենատարբեր որոշումներ։ Լավ, վերջնաշուկ այդ էր քննարկել ոլորտի մասնակիցների հետ, կարծիքների հետ, չէ՞։ Նույնիսկ այդ մասնակցայնության այդ բանը չի ապահովում, չէ՞, ի վերջո։ Մենք արձանագրեցինք, որ կորոնավիրուսի կանխարգելման արտակարգ դրության ռեժիմը անցած տարի, երբ որ սահմանվեց, ընդհանցակարգերը, որոնք պետք է ապահովեին իրավունքների պաշտպանությունը, երաշխավորին իրավունքների, աշխատանքային իրավունքների հետ կապված, սոցիալական ապահովման իրավունքների հետ կապված, դատաքննության իրավունքների հետ կապված, ոստիկանության գործողության, ընդհանցակարգերը չէին մշակվել։ Հա, այսինքն տեսեք ինչ փնթի մոտեցում էր ի վերջո, ընթացքում իհարկե շտկում կատարեցին, կամ վիրավորանքի հոդվածները, հա, խստացնելը կամ բան։ Վերջո հասարակական կազմակերպությունները, ապրիմիջազգային կազմակերպությունները տվեցին ահազանգերը, որ դա չի համապատասխան, դարձնալի դինել չի կարող։ Համարենք սա հաշվետու գործելակերպին, իհարկե ոչ, բայց տեսնում ենք, որ այլ ասմա, թե մի եղջուր առաջ են, որ չի համպայման պետք անդնում, չէ, այդպես չի լինում։ Իվերջով հանելու եք, գիտեք ինչ, համոզված են, որ փոխելու են, որտեղ դա չի աշխատելու, բայց ինչու անել մի բան, որը հետո պետք է փոխես։ Նախկին ասել էին, չէին փոխում, մինչև միջազգային ճնշումներ չէր լինում, օրինակի համար, հա, ինչ որ կոսմետիկ փոփոխություններ, հա, հիշում եմ այլընտրանքային ծառայության մասին, օրենքին մասին։ Հիմա այդպես, այդ գործիքը միայն գործիք սպի ասենք, թե որ միջազգային կազմակերպությունների գնահատականները լինի։ Ես չեմ կարող չանդրադառնալ, եթե դա հիշատակեն։ Խայտառակ այդ գործը Սաշիկ Սուլթանյանի իր նկատմամբ քրեական հետապնդումը։ Ես չեմ հասկանում ընդհանրապես կա քաղաքական կամ օրինականության և իրավունքի պաշտպանության շրջանակում գտնվելու, երբ որ տարական մեխանիզմը գլխավոր դատախազության կողմից քրեական գործը հետ վերցնելու, անհիմն լինելու, հա, սա քաջություն է, չէ՞, պետք։ Չէ, ամեն կերպ պետք է ԱԾ-ի քնչական դեպարտամենտի հարուցած քրեական գործը լեգիտիմացնի և ասես, չէ, վերջնական ԱԾ-ին չպետք է։ Ինքը դիսոնանս առաջացնում, ինքը անհամապատասխան է, հասա կարմիր գծի ինչ-որ մի հատ սահման է, և ուշադրություն չդարձնեն, թե միջազգային իրավապաշտպան կազմակերպությունների և թե տեղական իրավապաշտպան կազմակերպությունների հայտարարությունների, սա բացարձակապես անպատասխանատու վերաբերմունքի մասին է խոսքը, հասկանալի է, չէ, բայց հիմա դրա զուգահեռ նաև ունենք այն երևույթները կամ այն դասերը, որի մասին մենք հիշատակում ենք, բայց համակարգը արդեն դառնում է անկանխատեսելի, այսինքն համակարգի կառավարման անկանխատեսելիությունը վարքագծի տեսակետից երբ որ մեծանում է, սա է հիմնական մտահոգությունը, եւ մենք չենք կարող բավարարվել էպիզոդիկ, հա, դրսևորումներ, որին զուգահեռ անպատասխանատու, բացարձակապես ընդհանուր միջև ցինիզմին հասնող այդ կոմենտների եւ մեկնաբանությունները ուղղակի չի տեղավորվում այն ակնկալիքների եւ այն պահանջների պահանջներին, որը մեկը վերջնաշխատ ձևավորել է, և մարդիկ են տվել այդ բանը, մանդատը, և մանդատը չի տրված նման վարքագիծ դրսևորելու համար։ Ամփոփելով մեր այսօրվա զրույցը, փոքրիկ մի հիշատակում սահմանադրությունից, որտեղ գրված է, որ իշխանությունը Հայաստանի Հանրապետությունը պատկանում է ժողովրդին, և ժողովուրդը ենթադրում է, որ որոշակի դժգոհություն ունի կապված անվտանգային համակարգի հետ, կապված մարտահրավերների հետ, կապված փաստորեն ըստեղության ֆիզիկական գոյության խնդիրն է անգամ հարցականիտակ և անպատասխանատու
որևէ պատասխան չի տրվում իշխանությունների կողմից։ Նաև պետական պաշտոնյաների վարկն է մտահոգության պատճառ դառնում կոռուպցիոն կոնկրետ դրսևորումները կապված ազգային ժողովի նախագահի վարչապետի հետ բարեկամական կապ ունեցող այլ պատգամավորի հետ Հունաստանում նրանց հանգստի վերաբերյալ և այլն։ Այդ դեպքում ինչ եք կարծում, ինչ լեզակ ունի իշխանության տերը, ժողովուրդը ինչ որ բան փոխելու այս առումով, Տիկին Այվազյան։ Գիտեք, մեթոդները տարբեր են ու տարբեր մակարդակի են, սկսած նամակներից, բողոքներից, քրական գործեր կառուցելու համար դիմումներից, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով դիմելուց, ի վերջո փողոց դուրս գալով եւ այլն։ Կարծում եմ, իհարկե, եւ հեղափոխությունից հետո, եւ հատկապես COVID-ից ու պատերազմից հետո այդ կոնստրուկտիվ նկատմունը իրական իրավապաշտպան, հա, սահմանադրական իրավունքների պաշտպանության միտված գործողությունները, քաղաքացիների փողոցային գործողությունները, այդպես էապես նվազել են տարբեր պատճառներով, ինչը չի նշանակում, որ պահանջն է վերացել, այսինքն եթե թվում է, թե շատ քաղաքացիներ կամ հասարակական կազմակերպություններ լուռ են կամ չեն պահանջում, դա այդքան էլ այդպես չէ, պարզապես նրանց փողոցային միգուցե պայքարն է շատ ավելի քիչ դարձել վերջին տարբեր պատճառներով, որովհետև զուգահեռաբար փողոցային պայքարը եւս վարկաբեկվել է, որովհետև պարզապես օրակարգային հարցեր են դարձրել, ոչ թե սահմանադրական իրավունքերի կապված հարցերը, բայց պարզապես իշխանապողության հետ կապված հարցերը մի շարք խմբերի մոտ, այսինքն նաև վարկաբեկումներ է գնացել եւ հասարակական կառույցների, քաղաքացիական կառույցների եւ սահմանադրական պայքարի ձևերի եւ իրավապաշտպան գործունեության, այսինքն այդ հատուկ միտումով նաև ձևակերպած այդ բաժանարանները իհարկե իրենց դերն են կատարել եւ հիմա օրինակ նույնիսկ եթե ինչ որ խումբ եւ շատ լեգիտիմ պահանջով դուրս գա փողոց կամ ինչ որ գործողություն ձեռնարկի, շատ դժվար կլինի մարդկանց քանակ ապահովել եւ շատերը ընդդիմադի հա կուսակցներ փորձում են, բայց դա պարզապես է նաեւ ոչ չէ այսօրվա իրավիճակում, զուտ մարդկանց բարոյահոգեբանական վիճակը հաշվի առնելով, ընդհանուր քաղաքական իրավիճակը հաշվի առնելով, այդ բաժանարանների ահռելի քանակ ու ծավալը հաշվի առնելով, այսինքն այս առումով ինչ որտեղ իշխանությունները հայտնվել են բարենպաստ չակերտավոր, հա, իրենց համար բարենպաստ իրավիճակում, որ նրանց դեմ հարուցվող դժգոհությունը շատ մասնատված է, դժվար է ձևակերպել միասնական կերպով եւ նաեւ դժվար է այդպես ոստիկանների կողմից, դա է։ Գիտեք, արագ ճնշվելը ըստ էության անկեղծ չենք հետևել ուղղակիորեն իրականում ոստիկանության իրավախախտումը, որոշ բաներ անշուշտ նկատել ենք, բայց այդպես միանշանակորեն չեմ կարող ասեմ, որ մշտապես իրենք իրենց իրավասությունը չարաշահել են, քանզի չենք հետևել, ես չեմ ուզում այդպիսի պատասխանատու հայտարարություններ անեմ, բայց ընդհանրապես ոստիկանների մի կողմ դրած, առհասարակ ոստիկանության աշխատանք մի կողմ դրած, բայց զուտ այս պայքարի կողմն եմ, կողմի մասին եմ ուզում խոսել, որ դա չի ձևակերպել եւ չի կարող ներկայումս այդպես ձևակերպվի, եւ ես հուսով եմ, որ դրա առիթը նաեւ չլինի, այսինքն այն աստիճան լինի այս բացասական երևույթները, որոնք որ տեսնում ենք, այն աստիճան զարգանան եւ այնպիսի ծավալների հասնեն, որ դա ուղղակիորեն ակամայից բերի պարզապես մարդկանց մոբիլիզացիա եւ կրկին փողոցային պայքարի, այն ինչ որ եղավ հեղափոխության ժամանակ, որովհետեւ այն ինչ որ եղավ հեղափոխության ժամանակ, դա պետք կլիներ երբևէ, որովհետեւ դա ձևավորել էր հենց նախկին իշխանությունը, այսինքն այդ իդենք էին տվել այդ բոլոր շանսերը, բոլոր առիթները, որպեսզի մարդիկ դուրս գան փողոց, եւ այս իշխանությունը դեռևս չեն հասել այդ վիճակին, ես հուսով եմ, որ չեն հասնի, ես չեմ կարող հույս չարտահայտել, որ իրենք
այնուամենայնիվ ինչ որ օղակն էր, հա, իրենց մեջ գոնե այդքան իմաստություն եւ ողջամտություն կունենան եւ ինչ որ ձեւով կվերանային իրենց քայլերը, իրենց մտածումները, իրենց գործընկերների վարքագծերը եւ որոշակի շփումներ կանեն իրենց վարքագծում, որովհետեւ եթե դա չարվի, բախտեւոշ իրենց էլ է սպառնալու նույն վաղճանը։ Այդ պատճառով ես հուսով եմ, որ այդ ողջամտությունը պետք է իրենք ունենան եւ Հայաստանը այսօր այն իրավիճակում չի, որ մենք մեզ թույլ տանք այդ ճոխությունը եւ փոխանակ առավել միավորվելու համար առիթներ փնտրելու, մենք ավելի շատ բաժանարարների փնտրելու եւ գտնելու ուղղությամբ ենք կարծես թե աշխատում եւ քաղաքական ուժերը եւ հասարակությունը, երբեմն հասարակական կազմակերպությունները նույնիսկ երբեմն, եւ դա շատ վտանգավոր է ներկա իրավիճակում։ Այդ պատճառով ես պարզապես հուսով եմ, որ այն մարդիկ, որոնք որ գտնվում են այդ աթոռներին եւ աթոռի բերումով իրենք պետք է շատ ավելի պարտավորված եւ շատ ավելի այդպես իմաստուն ու ողջամիտ գտնվեն, այդ պատասխանատվությունը ստանձնեն իրենց արարքներ եւ յուրաքանչյուրի, անկախ նրանց կոլեկտիվը պատասխանատվություն թե ոչ կա կոլեկտիվ, բայց յուրաքանչյուրը իր դերակատարումը պետք է դիտակցի եւ կարողանա իր կոնստրուկտիվ ներդրումը ունենա այս իրավիճակում և ոչ թե պարզապես նեղ կուսակցական կլանային կամ ինչ-ինչ շահերի շահերով առաջնորդվի։ Շնորհակալություն, պարոն Սակունց։ Երի ես մի քիչ պետք է մանրամասն ներկայացնեմ, որովհետև ըստ էության ժամանակը չի, նա նման հարցեր չեն տալիս, ասում եմ, այն ինչ որ հիմա դուք փորձում եք, ավելի շատ լրատվական, տեղեկատվական դաշտը ձևավորվում է, գիտեք, ինչ որ փաստերի ոչ թե բովանդակային բացատրության մեկնաբանության, այլ մանիպուլատիվ օգտագործելու տեսակետից, որը բավական անբարենպաստ մտնոլորտ է ստեղծում երևույթները հասկանալու եւ ընդհանրապես իրավիճակը հասկանալու տեսակետից։ Հիմա ունենք մենք մեթոդներ, միջոցներ, այո, ունենք, եւ ունենք հայտարարությունների, ինչպես նշեց Սոնան, եւ դիմումների, եւ նաեւ հրապարակային տարբեր, թե ոչ միայն բողոքի ակցիաներ, երթեր, քննարկումներ, նաև միջազգային գործընկերների հետ, հա, ուրեմն քննարկելու իշխանության կողմից վերցրած պարտավորությունների կատարման հարցերը եւ նաև դրա միջոցով ազդեցություն ունենալու, որ դա մեր հիմնական գործիքներից մեկն է եղել։ Բայց այստեղ մի շատ կարևոր հանգամանք կա, եւ որ կուզենամ հաշվում, ինչքանով են դրանք ազդեցիկ լինելու, չէ՞, որտեղ ամբողջ հարցը սա է, ազդեցության աստիճանը, որովհետև գործիքները գիտենք տիրապետում ենք, բայց ազդեցության հնարավորությունը, եւ այստեղ շատ բավական լուրջ խնդիրների հետ առնչություն ունենք։ Մի մասը հիշատակեց Սոնան, խոսքը վերաբերում է աննախադեպ թիրախավորումը քաղաքացիական հասարակության ինստիտուտների հեղափոխությունից հետո։ Նույնիսկ միջև հեղափոխությունը, երբ մենք թիրախավորում ենք տարբեր սպիտակներով եւ այլն, այն ցավալի չէ, ինչքան որ հեղափոխությունից հետո, սա փաստ է։ Ընդհանուր միջև ֆիզիկական հարցակումները, սպառնալիքները եւ այլն, եղել են սպառնալիքներ, էպիզոդիկ եւ այլն, եւ դա հասկանալի է, թե ինչ իրավիճակ, բայց եւ այստեղ առումով ում կողմից, ոչ թե իշխանության կողմից, այլ այսպես կոչված արդեն իշխանություն չունեցողների կողմից, որոնց կողմից նաեւ այդ հրահարվում է։ Ես այն բան չի եղել, որ մենք քաղ հասարակություն ասենք, թե լինելով մեր գործառույթների շրջանակում, ասենք քաղաքական ինչ-որ ուժերի կողմից եւ բացի իշխանությունից, հա, ենթարկվենք նման հարցակումների, չի եղել։ Չի եղել այնպիսի բան, չկարող բերել օրինակ, որ քաղաքացիական հասարակության կողմից մինչեւ 2018 թվականի բողոքի ակցիա հրապարակային բաները, որն իրա լինի բռնության կոչեր, բռնության, ֆիզիկական, չգիտեմ ինչի բռնության, դա մեր բանի մեջ չի եղել, գործի կարգասում եւ մեր ընդհանրապես արժեքների մեջ չի եղել։ Տեսեք, մեկ-մեկ շահարկում են, մանիպուլացում են, հա, սասնացրերի ապստամբների հետ կապած հարցերով։ Մասնակիցների նկատմամբ բռնությունների բարձրացումը դա չի նշանակում, որ դու գործողությունների նույնականանում ես։ Չնայած այդ առումով նույնպես մարտահրավեր ունեցան, երբ որ արդեն փաստաբաններն են գաղափարական հանդես գալիս
Այսինքն ոչ միայն իրավական պաշտպանողներին հանդես գալիս, այլ պաշտպանյալի գաղափարական կրողները։ Սա իզերի բավական ընդհանրապես ֆենոմենի է։ Սա բավական լուրջ խնդիրներ է։ Եվ հիմա մի կարևոր հարց. Ազգային ժողովում իշխանությունը պետք է իմանա մեծամասնությունը, ինչքանով, եթե իրենք ասում են լեգիտիմ են, ինչքանով իրենք են լեգիտիմ, նույնքան լեգիտիմ է նաև ընդդիմությունը, որոնք ներկայացված են։ Նույն ձևով ազատ և արդար ընտրությունների արդյունքով լեգիտիմ են։ Բայց այստեղ խնդիր կա, որ բովանդակային առումով իրավունքի պաշտպանության ժողովրդավարական արժեքների տեսակետից առաջին անգամ ազգային ժողովում ներկայացված ընդդիմությունը իր ամբողջությամբ լեգիտիմ չի։ Որտեղ իրենք պատասխանատու են եղել իշխանության եղած ժամանակ, հենց այդ արժեքները աղավաղելու, ոտնատակ գցելու, հա, ոչնչացնելու համար։ Եվ այստեղ մենք էլ կարելի բան ունենք, տարօրինակ իրավիճակի մեջ ենք։ Այո, ցակման տեսակետից երկուսը տեղ լեգիտիմ է, իշխանությունը ունի խնդիրներ արդեն լեգիտիմության երաշխավորման համար հաշետ ու թափացին կառավարման, բայց ընդդիմություն կոչվածի հետ էլ դու չես կարող աշխատել, որովհետև ինքը դեռևս պատասխանատու է, եւ այդ պատասխանատվությունը կրում է, քանի դեռ այդ գնահատականները չեն տրվել, եւ մենք չենք կարող այդտեղ տեսնել ցավոք սրտի այն հնարավորությունը, որ ենթադրենք քաղաքական այդ սպեկտրի հետ կապված մարդու իրավունքների մասին խոսամ, ո՞ւմ հետ խոսամ, ո՞ւմ հետ, Ռոբերտ Քոչարյանի գլխավորած կամ չգիտեմ իր քաղաքական թիմի հետ, աբսուրդ է, չէ՞, կամ ասենք թե պատիվ ունեմի հետ, ո՞ւմ հետ խոսամ, Վանեցյանի հետ, կամ նրանց հետ, որոնք արդեն այդ ստանին, ասենք այստեղ շատ լուրջ խնդրի առաջ է, այնպես որ քաղաքացիական հասարակությանը մեղադրելուց կամ չգիտեմ առաջադրելուց մի հատ իրավիճակը մի հատ եկեք հասկանան, որն է հնարավոր։ Ես ասում եմ, այո, մենք քննադատությունները, պահանջները լինելու են, բայց ոչ թե քաղաքական մանիպուլյացիաներին տուրք տալու կամ սնուցելու համար, ես շատ բարդ է սա։ Մենք ոչ թե բանը խնդիր ունենք նույնականացվելու կամ չնույնականացվելու, այլ խնդիր ունենք իրապես այդ ազդեցությունը ապահովելու համար։ Եվ հիմա սրա հետ կապված միակ գործընկերը այս պահին մնում են նաև առանձին կառույցները, ոչ ցոնանանշել, բայց դրանք բան չեն։ Եվ մնում են նաև միջազգային կառույցները, որոնց հետ հետևողական աշխատանքը Հայաստանում բարեփոխումների, ժողովրդավարական վերականգնման, մարդու իրավունքների պաշտպանության բնագավառում շատ ավելի իրական է, որտեղ մենք դրանց հետ տարիներ ենք աշխատել, իրաց բոլոր ֆերությունները վանդել, բայց միակ դա է ռեսուրսը։ Սա է պատկերը, այնպես որ ենթադրենք, երբ որ մենք խոսում ենք, թե ինչ մեթոդներ, մեթոդները գիտենք, բայց իրավիճակը արմատապես փոխված է, և սա այս իրավիճակի պատասխանատուն նույնպես իշխանությունն է, ինչու՞ համար, որ ոչ թե պետք է վարչական ռեսուրսներ կիրառի կամ լեզվակրվի մեջ մտնել կամ բան, այլ պետք է համակարգային փոփոխություններ կատարել համակարգի, հա, բիզնես և քաղաքականության տարանջատան մասին է, չէ՞ խոսում, բայց հիմա բանը թեկուզ մի հոգի կամ թեկուզ երկու հոգի, երբ որ քաղաքական մեծամասնության ցուցակի մեջ ներգրավված է, հիշում ենք, մինչև բանը հեղափոխությունը ազգային ժողովում 16 կարծեմ, չէ՞, միլիոնատեր, դոլարային միլիոնատեր էր կա, այսինքն ձևի թիվ կա, հա, հիմա նվազել է, բայց մարդ ներկայացա, ինքը բացառություն է, այո, բացառություն է, մեկ երկու, բայց ինքը լավ ազգակ չի, հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Ես սա նվազեցնում եմ մեր մոտ վստահելիությունը վարքագծի հետ կապված։ Եվ մենք պատկերացնում ենք, չէ՞, անհամեմատ, եւ հիմա դու երկուսին տարած համատես համակարգային մոտեցման, որ քաղաքականությունը բիզնեսը սերտաճված էին, քրեականությունը բանը քաղաքականությունը սերտաճված էին, ճիշտ չի, դա մանիպուլյատիվ է, բայց մենք ասում ենք, որ տենդենսները դեպի դրան գնալու, հա, նշմարվում են, եւ դա պետք է կանգառվի։ Այսինքն այդ առանձին այդ փաստերը մտահոգի չեն, եւ դրա դեմ առնելը այո կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովն է, այո էթիկայի հանձնաժողովն է, այո վերահսկողության մեխանիզմների ձևավորումն է, եւ մենք այդ մեխանիզմները պետք է օգտագործենք, սրա մասին է խոսքը։ Այսինքն, բայց դրա այդ ամենին հասնելով պետք է սահմանադրական փոփոխություն, չեն խոսում սահմանադրական փոփոխության մասին։ Մենք 15 թվականի սահմանադրության հետ կապված քաղաք այնքան գնահատականներ ենք, շատ մանրամասը, շատ մանրամասը տրվել է, թե ինչու համար պետք է այս սահմանադրությունը չլինի, կամ ինչու է այս սահմանադրության կողմից առաջացված առաջացնող խնդիրները, որ ինքը զարգացնում է երաշխավորող չի, բայց նույն այդ գնահատականների մասնակից մեր գործընկերները, որ այս պայն ազգային ժողովում են, որևէ խոսք չկա։ Ես սա եմ ես մտահոգում նաև, այդ ինչ կերպ է անափոխությունը,
Ես ասեմ, իհարկե, բանա, խնդիրն չէ, որ ասեմ, թե մանդատ ստացան կամ պաշտոն ստացան եւ այլն, խնդիրն է, որ արդեն մեզ համար հարց է, կարծիքի արտահայտման ազատություն կա այդ համակարգում, թե չկա, կամ ազատ մտքի, եթե ազատ մտքի չկա, կներեք ցանկացած համակարգում, ուզում ա պետական, քաղաքական, հասարակական եւ այլն, այդտեղ լճացում ա գնալու։ Եվ մենք սա ինչ ենք մտահոգ, եթե այսպես տենդենսները շարունակին ծավալներ ստանան, դառնան գորա, այո, սա մասին մենք հասանում ենք, բայց իրավապաշտպանը կա հասարակության խնդիրը սա է, մենք քննադատում ենք իշխանությանը բարեփոխումներ չանելու մեջ, փոփոխություններ չկատարելու մեջ, ընդդիմությունը քննադատում է այդ բարեփոխումները, որ հանկարծ էլի բանը կատարի, հասկանում եք, չէ՞։ Շատ տարբեր մոտեցումներ են, եւ ես ասում եմ, բավական բարդ է իրավիճակը, բայց սա ոչ թե արդարացում է, ճիշտ հասկացեք, սա կոնկրետ իրավիճակ է, որի մեջ մենք գտնվում ենք, այնպես որ նույնը ձեր լրատվական դաշտում, այս ձևի բևեռացում տեսել եք դրկյանքում, այս ձևի քաղաքական ազատ, մեկ երկու լրատվական միջոցներ կային, որոնք ասեն, թե ինչ-որ այլ կարծիք էին ներկայացնում, բայց հիմա որոնք խնդիր այն կարծիքը, օբյեկտիվ կարծիքի մասին խոսքը, բայց լրատվական դաշտում այսպեսի տոտալ կուսակցականացված ընդ որում, չգիտեմ, այդ մանիպուլյացիայի ապատեղեկատության ձևի մեծ ծավալները, հա, լուրջ մարտահրավեր է, մենք չունենք այդքան ռեսուրսները դիմագրավելու, եւ մեզ չի տրամադրվում այդ հանրային հարթակները ենթադրենք լսարանի, բացի տեսեք ձեր բանն է, հա, մեդիա կենտրոնն է, ֆակտորն է, ուրիշ ինչ ասենք, առավոտը մեկ մեկ հարցազրույցներ եւ այլն, ամբողջ հերացակողները գտնվում են ինչ դաշտում, սա այս ամեն ինչը պետք է հաշվի առնել, եւ մենք հո այդ ամեն ինչի լուսողները չենք, չունենք այդ գործիքները, բայց պահանջները այո իշխանությանն են ներկայացնում, չունենալով, նույնիսկ եմ կրկնում, արժեքային հիմքի վրա մարդու իրավունքները, ժողովրդավարության արժեքները, ինքնիշխանությունը, մարդու իրավունքների հիման վրա անվտանգության համակարգը կարևորողներ հանդիսացող գործընկերներ չունենք շատ, ո՞ւմ հետեք բանանում, այսինքն եկեք մի հատ իրատես գնահատենք, եւ այդ առումով թե մեթոդները ունենք, այո մեթոդները ունենք, գիտենք ինչպես ենք, ինչպես եւ երբ իրար ենք, բայց ազդեցության հնարավորությունը բավական սահմանափակվել է, սա պարզ է, եւ դա նույնիսկ որ արդարացում չէ, նույն քաղաքացիական հասարակությունը բավական շատ լուրջ ցնցումների են ընդառաջ, չէ՞, այս ընթացքում սա լուրջ սալաբանա համակարգային լուրջ բաների մեջ են, տրանսֆորմացիաների մեջ են, եւ այստեղ իշխանության վարկագիծը հետեւողական չի չափանիշներին հետամուտ լինելու, ամբողջական, հա, պատասխանատվություն առնելու, բանը վերցնելու եւ իրականացնելու, սա էլ մյուս մարտահրավերը, այսինքն մենք ունենք մարտահրավերների մի ամբողջ արտաքին ներքին մարտահրավերների մի ամբողջ փոխ, որտեղ գործընկերների թվի պակաս սա կա։ Պարոն Սաքոց, իհարկե ներկայացեցիք իրավիճակը, որը չափազանց զգայուն է, շատ բարդ է տարանջատել իրականությունը, այդուհանդերձ եթե խոսում եք գործընկերների մասին, այո իհարկե շատ չեն գործընկերները, բայց եր իշխանությունը ինքն է թիրախավորում դիցուկ մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը, մարդու իրավունքների պաշտպանի արդեն իրոք անհասկանալիության աստիճանը չափազանց բարձրանում է, մինչև աբսուրդի աստիճան, իհարկե զրույցը կարող են երկար շարունակել, պարոն Սաքոց, բայց մեր ժամանակը արդեն ավարտվեց, շատ կարևոր է, եթե կարելի է մեկ երկու նախադասություն, այն որ իրապես մարդու իրավունքների պաշտպանի նկատմամբ նման ուրեմն վերաբերմունքը անթույլատրելի, անհամապեղելի է, այսինքն դա պետք է գնա ոչ թե նույն բառապաշարով ու նույն բովանդակությամբ, եթե նույնիսկ ինչ-որ բաներում համաձայն չես, հա, նույնիսկ այդ մշակույթը պետք է ունենալ, բայց գիտեք, ես քիչ առաջ հիշատակեցի Սաշիկ Սուլթանյանի նկատմամբ քրեական գործը, այսինքն այստեղ խնդիրը իրավապաշտպանի, հիմա խնդիրը մենակ ինստիտուտի մասին չէ, հիմա զուտ իրավապաշտպանի մասին ախոսքը, որը ոչ է կոռուպցիոն, որևէ չգիտեմ կառավարման կամ բան համաշեք, հա, վերաբերմունքը, լայ դաշտում ովքեր են այդ հարցի հետ կապված մեր գործընկերները, ճիշտ հասկացեք, սա ցուցիչ է, սա անձին մասին չի խոսքը, այսինքն ուզում ասեմ, շատ ենքան պետք է կարողանալ դիտարկել նաև ժամանակի մեջ պրոցեսները, չէ՞, ասենք թե խնդիրների նկատմամբ պատշաճ արձագանք, այո, իշխանության պահվածքը վերաբերմունքային բառապաշարը անթույլատրելի է մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտի հանդեպ, միանշանակ է, ասենք անվտանգության խորհրդի քարտուղարի մասին եմ ասում եւ այլ, բայց եկեք չփորձենք նույնականացնել Կարեն Անդրեասյանի նկատմամբ հետապնդումները,
հա աստիճանը եւ հիմիկա բայց մենք դա չենք համդուրժում սա չենք ասում որ գիտեք այսպիսի բան արվում է սա փիլա չէ մենք ասում ենք որ չպետք է նմանան այսպիսի վարքագիտնալ որ արդեն գնալ նմանվել նրանց այն ինչ որ մերժված է սրա մասին է խոսքը անթույլատրելի է անհանդուրժելի է Շնորհակալություն ձեր մասնակցության եւ ձեր դիտարկումների համար հարգելի բանախոսներ հիշեցնեմ որ մեդիա կենտրոնում քննարկում ենք իշխանությունը խոստանում է թափանցիկ ու հաշվետվական աշխատանք ինչ ունենք այսօր թեման եւ մեր զրուցակիցներն էին Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի գործադիր տնօրեն Սոնա Այվազյան եւ Հերցեգյան քաղաքացիական ասամբլեայի բանաձորի գրասենյակի ղեկավար իրավապաշտպան Արթուր Սաքունցը եւս մեկ անգամ շնորհակալություն հաջողություն ձեզ